Սա մեր երեխան խաղասենյակն է, սա ննջասենյակն է, սարահն է, որ մտնում են, փոխվում են։ Սա մեր բուֆետն է, փոքր, որ պատրաստի տալիս են երեխանցը։ Ամենալավը երեխաներին խոսքը սահմանամերձ Բաղանիսում ուղիղ հասցե ունի։ Գյուղի փոքրիկները կունենան նորակառույց մանկապարտեզ, որը նաև հավակնում է լինել բնակավայրի ամենագեղեցիկ շինությունը։ Այսօրվան բաղանիսցիները երկար են սպասել։ Նրանց խոսքով սա լավագույն նվերն է իրենց երեխաներին։ Նոր մանկապարտեզը կառուցվում է հնի տեղում, որը խորհրդային տարիներից ժառանգած կիսավեր վիճակում էր։ Կառավարության 300 դպրոց և 500 մանկապարտեզ ծրագրով կառուցվող մանկապարտեզի համար հատկացվել է 520 միլիոն դրամ։ Շատ լավ ու հարմարավետ տեղ է, որ ինքը կոմպլեքս է դառնում, դպրոց, մանկապարտեզ, գյուղապետարան, ամբուլատորիա լրիվ հավաքվում են մի տեղ ու հարմարավետ է լինում բնակիչների համար։ Այս հրաշալի մանկապարտեզը, որը դուք հիմա տեսնում եք ձեր աչքով, նախատեսված 50 երեխու համար։ Այս պահին ունենք գյուղում 20 երեխա մանկապարտեզի տարիքի, բայց ոնց որ հուսով ենք կունենանք ինչքան նախատեսված է։ Շինարարությունը մեկնարկել է անցած տարվա հոկտեմբերին, շատն արվել, քիչն է մնացել, ասում են շինարարները։ Նոր մանկապարտեզը ապահովված կլինի բոլոր անհրաժեշտ պայմաններով, նաև ապաստարանով։ Բարձր մակարդակով սարքվում է։ Աշխատանքների 80%-ը արդեն կատարվել է։ Ճաշարան ունենք, բուֆետ ունենք, ջեռուցում ունենք, տարածքը կանաչապատվում է, երեխանց համար խաղահրապարակ է սարքվում, զրուցարան է սարքվում, երկու հատ։ Իսկ փոքրիկ բաղանիսցիները երկար չեն սպասի, մանկապարտեզի դռները կբացվեն այս տարվա հոկտեմբերին։ Հերմինե Բաղդասարյան, Գայանե Թամամյան, Վահե Թամամյան, լուրեր։